Parking сериал. Серумен Борола. Parking сериал. Я здесь зерноцем нетум. Айс сон жамовецин. Ես սլակ եմ խփում ջերմա էլեկտրակայանի շրջադարձում։ Ինչ։ Ինչ կա չհասկանալու։ Շա ինչ օստրելկայա խփում տեցի կրուգում։ Այսօր ինձ ժամո են արել։ Ժամը 6-ին տեցի կրուգում։ Հիմա ինձ երկու հարց է հետաքրքրում։ Ա. Արդյոք աղջկա ասած Ասլավանի է թե չէ։ Եվ Բ. Որտեղ է գտնվում Տեցի կրուգը։ Շալի պարիտիչ, հենց ասեմ այդ տղան դու ես, ես բիտով կտաս գլխին ու կթերնես։ Վարդանը այրա հետ եմ ժամո եղել։ Հետ եք ստել արը։ Մենք ենք ձեզ պետք, դուք եք եք առա այս։ Ածիկ է դու դարից հետո ոչ մեկին չի ճանաչում։ Ածիկ։ Հեռոգնա, սատանա։ Ալո, բարև ձեզ, հոգե բուժարանից, ա։ Մենք մեր տանը հոգեկան հիվանդ ենք հայտնաբերե։ Ովա, Ածիկ Կարագյոզյանը, չէ լուջ ես անգամ ճշտով գժվել ա։ Հորը սարև գժվել ա։ Հա, դե սպասում ենք։ Հիմա գալու են պապային տան են գժանոց։ Parking serial. Սիրում են բոլորը։ Parking serial. Արամիկ, դու գնա քո սենյակ, որպեսի պապայի հիվանդանոց տանելու ծանր տեսարանը չտեսնես։ Բայց ինչի, տատի, ինձ թվում է դա շատ ծիծաղալու տեսարան է լինելու։ Պատկերացնում եմ, թե ոնց են գալու, բռնեն պապային տանեն։ Արամիկ, մի հակաճառիր, անցիր քո սենյակ։ Իսկ ես գնամ Ադիկի գժանոցի շորերը դասավորեմ։ Վարդան, մարդուն, որ գժանոց են տանում, ի՞նչ են հետը դնում։ Դե անցը ցանկը, որ Արամիկին բերեցիք գոտուն, հետը ի՞նչ ենք դրել։ Դու անուղելի ես։ Տները մի քիչ հավաքրտեմ, առաջ անգամ են գժանոցից մեր տուն գալի, էլի, ամոթը։ Parking serial. Սիրում են բոլորը։ Parking serial. Ալո, Սաքուլ, Արամիկն է, հիշում ես, որ ասում էի պապան գժվել է, լրջով գժվել է, հորսալև պապան գժվել է, եթե չես հավատում, կարաս երեխեքին հավաքես գակ նայեք, բայց սաղին ասա մարդը 1000 դրամ։ Դե որ գակ կզանգեք, որ դուրը բաց եմ, բայց չու տկեք, քանի չեն տարե գժանոց։ Parking serial. Արա սրանք լերի բանջար են, սրանցով ուզում էինք այն տեցիք ռուկ հետներս բազարան էին, լավա պլավ կամիչը հետները չային վեկալ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ եւ բարի գալուստ Քեոպսի բուրգ։ Աչքի սա է Հիվանդը, նա երևի գժվել է եգիպտական թեմատիկայով, այդ հեն հին եգիպտացիների մոտ ողջունի բացականչություններ։ Իսկ ո՞ւմ է պատիվ ունենք խոսելու։ Ես Քեոպսի աղբերն եմ։ Նա կարծում է, որ ինքը հին եգիպտացի ազնվական է, նա վտանգավոր է, պետք է խաղալ նրա խաղը։ Ամեն քեոպսի եղբայր, քո խոնար ստրուկն աղերսում է քեզ, հանձնիր քո գուրձն ու գավածանը։ Ինչը։ Կրտնակը ու կարակի դանակը։ Ես երևի Ռամզեսն ա։ Ռամզես երկրորդն ա։ Ա, ճիշտ ա, որտեղ մի քիչ առաջ Ռամզես առաջինը բեյսբոլի բիտով խփեց քեոպսի գլխին ու թռավ։ Հիմա եսի տամ իրան վտանգավոր, չի։
տարեք սրան։ Լսում եմ ձեզ, պարոն Առաքելյան։ Այո, այդ եգիպտական թեմատիկայով գժին հասցրինք հիվանդանոց։ Ինչու էր բերանս կոչած, որովհետև ձեզ էր հայհոյում, նա ասում էր, ես ես գժանոցի գլխավոր բժշկի սենցը նենցը, սենցը կարող եմ ասել, բայց նենցը կամաչեմ պարոն Առաքելյան։ Այո, ես իրան կգրանցեմ, կգամ ձեր մոտ։ Անասուններ, նորմալ մարդուն բերել եք գժանոց։ Խնդրում եմ հանգստացեք, հիմա ամեն ինչ կպարզենք, հա։ Ինչը հանգստացեք, դուք պետք է Քեոպսին բերեիք գժանոց, ոչ թե ինձ։ Ոչինչ, բոլորին էլ կբերենք, Քեոպսին էլ կբերենք, Ռամզեսին էլ կբերենք։ Ուղղակի խնդրում եմ պատմել ամեն ինչ ամենասկզբից։ Ամենասկզբից։ Այո, հենց ամենասկզբից։ Ամեն ինչ սկսեց նրանից, որ այդ Քեոպսը բաժանվեց Կլեոպատրայից, գրկեց իր սպիտակ եղենը ու եկավ մեր տուն։ Parking serial. Մանանք, որ պապատ գժվելա, ինքը հիմա քնածա, դե արդնացրու, որ հավատանք։ Պարկին սերյալ։ Ու ես ջոգինք, որ Սերգեյ ձան մեզ խաբում, ա, որոշեցինք իր անունը փոխենք, ու անունը դրինք Հակոբ ձյան։ Իհարկե կային առաջարկներ, որ ուրիշ անուն դնենք, Սամսոն ձյա, բայց ես պնդեցի իմ տարբերակի վրա, որտև համաձայն եք, չէ, Հակոբ ձյան ավելի դաժան պատիժ է։ Իհարկե, իհարկե։ Քեոպսն էլ ասեց, ես թույլ չեմ տա Սերգեյ ձյայի անունը փոխես այդ տղա։ Ես էլ ասի, այդ տղան դու ես, ու այդ պահին ոնց որ պայմանավորվել էինք, Ռամզես Լիպարի տվիճը բեյսբոլի բիտայով խփեց Քեոպսի գլխին։ Ներեցեք, Ռամզես Լիպարի տվիճը որ մեկն էր։ Դեն հոգեբանության դոկտոր էլի, մամայի հոգաբարձուն։ Վարկյան խճճվեցի, հա։ Վարկյան, այսինքն մամայի հոգեբարձու եւ հոգեբանության դոկտոր Ռամզես Լիպորիտովիչը բեյսբոլի մահակով հարվածեց 5 Եգիպտոսի թագավորության 4-րդ դինաստիա 2-րդ փարավոն Քեոպսի գլխին։ Այո, այո, դա մաքուր ճշմարտություն է։ Բժիշկ ջան, ինձ հիմա կթողեք, չեմ գնամ տուն։ Իհարկե կթողնենք, բայց մի երկու հարց էլ պատասխանեք։ Անպայման ես պատրաստ եմ։ Պարկին սերյալ։ Իմ կարծիմորներին վիվատ։ Իմ կարճարծիմներ եկել է պարկի պահը, բացեք ձեր թևերը և սլացեք դեպի արևելք, դեպի հեռավոր Ռուսիան։ Դա ասում եմ ես, Նապոլեոն Բոնապարտս։ Մենք ունենք երխնդիր, մեկ օրում մտնել Մոսկվա։ Եթե մենք դա չանենք այսօր, ապա վաղը ասֆալտի գործը Մոսկվայում կանեն հայերը։ Հումորի գործն էլ վաղը կանեն հայերը։ Ես գիտեմ, դա ինչ է, բայց շաուրմայի գործնել են անելու հայերը։ Իսկ այժմ իմ կարծիմորներ, դուք պետք է համալրեք իմ բանակի շարքերը։ Արամիկ, իսկ այդ բանակից ոնց կարանք ազատվենք։ 2000 դրամ, 1000 դրամով կարամ մոտիկ տեղ գցեմ։ Ռազկավար Չիխիվ Ստրայո։ Ինչև լուսաբաց Մոսկվան պետք է լինի մերը։ Իսկ հիմա ետ դարձ դեպի Մոսկվա, կայլով
Մուրշ! Այսուր եք գնում երեխաներ։ Մոսկվա։ Ինչ Մոսկվա։ Արամիկի պապան ասեց, որ մինչև լուսաբացը Մոսկվան պիտի վերցնենք։ Պարզ է։ Դուք բոլորդ գնում եք Մոսկվան վերցնելու, իսկ դու մնում ես։ Ես բերել է իր դասարանցիններիդ գժված հորը ցույց տալու։ Այո, ինչքանով։ Մարդը 1000 դրամ։ Տուր այստեղ այդ փողերը։ Չես ամաչում, Արամիկ։ Հորդ հիվանդությունով փող ես աշխատում։ Մարշ քո սենյակ։ Չեմ հասկանում ես ինչու մինչև հիմա Ադիկին չեն տարել։ Հալո, դա հոգեբուժարանից է։ Այո։ Մենք ձեզ կես ժամ առաջ ահազանգել էինք, որ հոգեկան հիվանդ ունենք։ Դուք պետք է գայիք նրան տանեիք։ Մենք նրան արդեն բերել ենք։ Հենց այս պահին ձեր գիժը նստած է իմ առջև։ Գիժը տատը տա։ Մի խոսքը կտրում եմ։ Չեմ հասկանում, դուք ում եք տարել։ Նա պնդում է, որ ինքը Քիոպսի եղբայրն է։ Դուք ամեն ինչ շփոթել եք, դուք պետք է Քիոպսին տանեիք, ոչ թե նրա եղբորը։ Գներեք տիկին, բայց դուք ո՞վ եք։ Այդ գժերի մայրը։ Հետևերս երկրորդը։ Այո, բայց դուք ինձ կարող եք ուղակի սեդա ասել։ Լավ, մենք հիմա կգանք։ Շատ տարօրինակ ընտանիք է։ Պետք է գնալու ամեն ինչ տեղում բարձրել։ Պարկիսեյալ։ Շահեն։ Ինձ Ադոլֆոսա։ Ինձ դժվար չէ, ես քեզ կարող եմ միշտ Ադոլֆ ասել։ Ուղղակի կբացատրես ինչու։ Ես քեզ խափել եի Սիսիլա։ Ադիկի գլխին հարվածել է ոչ թե Վարդանը, այլ ես։ Դու Ադոլֆ, հոգեբանական գիտությունների դոկտոր, Կոպենհագենի ֆիզիոգնոմիկայի համալսարանի հոգեբարձումների խորհրդի անդամ։ Ես մեղավոր չեմ, Սեդա։ Իմ պարտաճանաչությունը իմ դեմ աշխատեց։ Ինչ պարտաճանաչություն։ Ես եւ Վարդանը պայմանավորվել էինք։ Հենց նա ասեց, այդ տղան դու ես, ես պետք է խփեի։ Նա ասաց, այդ տղան դու ես, ու ես պարտաճանաչ հարվածեցի։ Դա հասկանալի է։ Իսկ այս ամեն ինչը ինչպես կբացատրես։ Սեսիլա, Ադիկին հարվածելու համար իմ դեմ քրեական գործ կհարուցեն։ Ինձ բանտ կնստեցնեն։ Ու ես որոշեցի դիմել խորամանկայինի։ Քրեական պատասխանատվությունից խուսափելու համար ես գիշ կձևանամ։ Հանգիստ։ Շահեն, դրա համար հարկավոր չէր Հիտլերի կոստյում հագնել։ Դու քո ռումինական բրցյա կոստյումով ավելի ես գժի նման, քան գերմանացու համազգեստով։ Ոչ, Սեսիլա, քո ասած ռումինական կոստյումը ցանկալի արդյունք չի տա։ Ինձ 3 անգամ այդ կոստյումով տարել են գժանոց, և նույն օրը այդ կոստյումով բաց են թողել։ Իսկ Հիտլերի կոստյումով ինձ հաստատ երկար կպահեն։ Նստիր, Շահեն։ Նստիր, իմ ֆյուրեր։ Շահեն, ես չեմ ուզում, որ քեզ գժանոց տանեն, որովհետև մեկ տնից 3 հոգի մի քիչ շատ է։ Իս
Իսկեր ո՞ւմ են տարել գժանոց։ Քո հարվածից հետո Ադիկը ուշքի է եկել, բայց արդեն քիոպսի տեսքով։ Մենք զանգեցինք հոգեբուժարան։ Այդ հոգեբուժարանից եկել են ու Ադիկի փոխարեն տարել են Վարդանին։ Հիմա գալու են, որպեսի տանեն Ադիկին։ Եթե քեզ էլ փակեն գժանոցում, ես ստիպված պետք է գժանոցի տեսակցության աբոնիմենտ անեմ։ Իսկ դու նախ ընտրում ես ինձ բանտում գալ տեսակցության։ Քեզ ոչ մեկը ոչ մի տեղ չի նստեցնի։ Դու Ադիկին մարմնական վնասվածք որպես այդպիսին չես հասցրել։ Թեթև ուղեղի ցնցում, աննշան հոգեկան խախտում մի քիչ ավելին, քան նախկինում էր։ Ադիկը մեկ շաբաթից ուշքի կգա ու կհիշի, որ ինքը Ադիկ Կարագյոզյանն է։ Դա ավելի վտանգավոր է, Սեսիլիա։ Բայց ինչու։ Որովհետև Քաղմասում Քիոպս երկրորդից դիմում չեն ընդունի, իսկ Ադիկ Կարագյոզյանից կընդունեն։ Շահեն, հանգստացիր, Ադիկը ոչ մի դիմում չի գրի։ Ինչից ելնելով ես այդպես համոզված, Սեսիլիա։ Որովհետև Ադիկը ինձ 27,000 դրամ է պարտք։ Պաստորեն, դու համոզված ես, Սեսիլիա, որ ինձ բանտ չեն նստեցնի։ Քանի դեռ դու իմ թևի տակ ես, ես եմ որոշելու դու որտեղ նստես և երբ նստես։ Դու մնա այստեղ, իզ ես գնամ իմ տուն, ինչ-որ բան բերեմ հագնես, քեզ այս տեսքով չտեսնեն, ամոթ է։ Բարլուս։ Հայ։ Իսկ քեզ չի զարմացնում իմ արտաքին տեսքը, Ջեմա։ Ինձ արդեն ես տանը ոչ մի բան չի զարմացնում, Ադոլֆ ջան։ Հիմա երևի դու մտածում ես, ես գիժ եմ։ Ես տանը բոլորն էլ գիժ են, Ադոլֆ ջան։ Չէ, դու պետք է իմանաս, թե ինչու եմ ես այս համազգեստով։ Ես հարվածել եմ Ադիկի գլխին։ Նույն բանը ես անում եմ շապատը երկու անգամ։ Ոչ, նույնը չէ, Ջեմա։ Ես Ադիկի գլխին հարվածել եմ բեյսբոլի բիտայով։ Քրեական պատասխանատությունից խուսափելու համար ես որոշեցի գիժ ձևանալ։ Ջեմա, գժերին բանտ չեն նստեցնում։ Շատ զուշ, բանտում ավելի լավ է, քան գժանոցում։ Գժանոցում սաղ Նապոլեոններ են, իսկ բանտում Նապոլեոնը մի հոգի է, ու բոլորը իրան պրիզնատ են գալիս։ Գժանոցի Նապոլեոնների կեսը իմ կլիենտներն են։ Ես նրանց հետ լեզու կգտնեի։ Բերդի կեսն էլ իմ ախպերներն են։ Դո քո համար կասեինք, արոք փարոք կնստեիշ, պրոստ այդ ֆորմեն պտի հանես ու այդ բեղերը պոկես։ Եթե հանկարծ մյուս անգամ Բերդ նստելու անհրաժեշտություն առաջացավ, կդիմեմ քեզ, Ջեմմա։ Բայց հիմա ամեն ինչ կարգավորվել է։ Ինձ ոչ Բերդ կնստացնեն, ոչ էլ գժանոց կտանեն։ Այդ ինչի՞, այդ ինչքան փող եք խաղցրել։ 27,000։ Դո ինձ ասեիր, մարդ կճարեի, 10,000 դոլարով այդ գործը կաներ։ 27,000 դրամ, Ջեմմա։ Ջիշով կեք, կծում են գները, էլի կծում են, մար չի կարում նորմալ աշխատի։ Deutschland, Deutschland, mein großes Land, ich liebe Blant, mein großes Deutschland, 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 mein großes Land, ich liebe Blant, ich liebe Deutschland. Mein Führer! Braut! Hi.
Mein Führer, russische Truppe stehen an der Berliner. Nuine Hayren Kasses, yes Germanen chem haskanum. Ռուսական զորքերը հասնում են Բերլին, իմ Ֆյուրեր։ Հանգստացիր, Ադիկ։ Ինչ, Ադիկ, ես Պաուլ Յոզեֆ Գեբելսն եմ։ Հանգստացիր, Գեբելս։ Ինչ, հանգստացիր, մենք պարտվում ենք պատերազմի, իմ Ֆյուրեր։ Գիտեմ, Ադիկ, Գեբելս, լավ, մենք հիմա միասին կքննարկենք ու թեյ կխմենք։ Ինչ թե, դուք պետք է թույն խմեք, իմ Ֆյուրեր։ Ես արդեն պատրաստել եմ կալիումի ցիանիդը։ Լավ, դու թեյ կխմես, իսկ ես կխմեմ այդ կալիումի ցիանիդը։ Դրանից հետո ես պետք է այրեմ ձեր մարմինը, իմ Ֆյուրեր։ Այո, չմոռանաս, Գեբելս։ Իսկ հիմա գնանք խոհանոց։ Ոստիկանությունիցա, լավ, հիմա կասեմ ինչ անենք, ես կթաքնվեմ, իսկ դու կգնաս կբացես դուռը։ Մի անհանգստացեք, իմ Ֆյուրեր, ես ձեզ չեմ մատնի նույնիսկ ամենադաժան կտանկների ժամանակ։ Մեծ Գերմանիան, հավերժ կհիշի քո անունը, Գեբելս, դու իսկական արիացի ես։ Հանգստացիր, Վարդան։ Հես է Քեոպսը, իրան պտի տանեք ոչ թե ինձ։ Դու Քեոպսն եք։ Ինչ Քեոպս, ես Պաուլ Յոզեֆ Գեբելսն եմ, երրորդ ռեյխի երկրորդ դեմքը։ Այսքանին որտեղ ենք տեղավորելու։ Այդ դեպքում որտեղ է Քեոպսը։ Պարշի բուրգում։ Իսկ այդ բուրգը որտեղ է։ Գիժա, Եգիպտոսում։ Իսկ այդ Եգիպտոսը որտեղ է։ Մայ Ֆյուրեր, ես ասում է, չէ, որ այս ռուսի շանգրագետն։ Դու Գեբելսին եք տանում, ես Հիտլերին։ Deutschland, Deutschland, mein großes Land. Ich liebe Land, mein großes Deutschland, Deutschland, Deutschland. Պարոն Գեբելս, չեք կարող մի փոքր ցածր երկել, ես խոսում եմ գլխավոր բժշկի հետ։ Պարոն Արաքելյան, մեզ մոտ իրավիճակը հետևյալն է։ Մեզ մոտ գտնվում է Քեոպսի եղբայրը, Պաուլ Յոզեֆ Գեբելսը և Ադոլֆ Հիտլերը։ Ոչ, Քեոպսին չհայտնաբերեցինք։ Հա, քանի հիշում եմ, մի օքի էլ ենք բռնել։ Էստան հավաքարարն է, նա պնդում է, որ ինքը զոննայող է եղել։ Մականունը Ռմբակոծիչ։ Կործանիչ։ Հա, Կործանիչ։ Իրան էլ պահենք։ Շատ լավ։ Դե, քանի որ բոլորս հավաքվել ենք միտեղ, եկեք փորձենք պարզել, թե իրականում ինչ է տեղի ունեցել։ Սկսում ենք ամենասկզբից։ Ամենասկզբից։ Ամենի սկսես նրանից, որ ես Քեոպս Յոզեֆ Գեբելսը բաժանվեց Կլեոպատրայից ու իր սպիտակ եղանով եկավ մեր տուն։ Ես հոգաբարձությունների խորհրդի անդամ եմ։ Առավոտ մտա կուխնի, թե նամ նստած Ադոլֆ Հիտլերը։ Ուտեղ Ադոլֆ Լիպարի տվիչը բեյսբոլի բիտա եմ խպեց Գեբելսի գլխին։ Ես պատկերացում չունեի, թե որտեղ է գտնվում Տեցի կռուգը։ Քեոպսը պապտա համալ։ Դու ձերիս ավելին չխապտվես։ Մի հատ գնա կանանց գաղութ ու հարցրա, ով ալել Կործանի ջևան կանանց գաղութում։ Ֆրանսիացիները պետք ամտնեին Մոսկվա ու ասֆալտի գործը խլեին հայերի ձեռքից։ Ես ես ցույց կտամ իմ ռումինական բրդե կոստյումը։ Deutschland, Deutschland, mein großes Land. Ich liebe Land,
Mein Gott sei Deutschland. Stopp, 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 stopp. Ես էլի խճճվեցի։ Դուք ուզում եք թեյ խմել, իսկ դուք ալյումինիոնիտ, ճիշտ է։ Ինչ է այստեղ կատարվում։ Ներեցեք, իսկ դուք ով եք։ Նա իմ ապագակինն է։ Եվա Բրաունը։ Դուք ինձ կարող եք ուղակի սեդ ասել։ Ահ, հիշեցի, մենք խոսել ենք հեռախոսով, դուք այս գժերի մայրն եք։ Եվ ապագա կինը։ Իսկ հիմա կբացատրեք ինչ այստեղ կատարվում։ Դուք ինձ զանգահարեցիք, ասացիք, որ ձեր տանը գիշ կա, բայց չնշեցիք, որ նրանք այսքան շատ են։ Հանգստացեք թանկագինս, այս տան հոգեկան հիվանդը մեկն է, Քեոպսը։ Գեբելս։ Երբ ես տանից դուրս էի գալիս, նա դեռ Քեոպսն էր։ Իսկ ինչ կասեք Հիտլերի մասին։ Դա ճուր իմացություն է։ Իմ ապագա ամուսինը պատրաստվում էր կարնավալի, իսկ դուք եկաք և բռնեցիք նրան։ Իսկ ինչ կասեք կործանից Ջեմայի մասին։ Նա պնդում է, որ ինքը քրեական հեղինակություն է, բայց միաժամանակ հավաքարար է աշխատում։ Հավաքարարն աշխատում է վերջին մի քանի տարին, իսկ հեղինակություն եղել է երիտասարդ տարիներին։ Մտեք Google, հավաքեք կործանի Ջեմա և կհամոզվեք, որ այդ ամենը ճիշտ է։ Սպասեք, սպասեք, Փաստորեն Քեոպսի եղբայրն էլ հոգեկան հիվանդ չի։ Այո, նրա եղբայրն էլ հոգեկան հիվանդ չէ։ Այո, ես հոգեկան հիվանդ չեմ։ Նա ուղակի դեբիլ է։ Այո, ես դեբիլ եմ, իսկ թող չէ։ Մենք բոլորին էլ բաց կթողնենք, բայց մեզ անհրաժեշտ է իմանալ Գեբելսի հոգեկան խանգարման պատճառները։ Դե, ոնց բացատրեմ, պատկերացրեք ծանր մանկություն, ծանր երիտասարդություն, ծանր ներկա։ Նրան ողջ կյանքում հետապնդել են անհաջողությունները, անհաջող ամուսնություն, անհաջող սեր, անհաջող երեխա։ Նույնիսկ բաժանվելուց հետո նրա կյանքը չթեթևացավ։ Նա ապրում է իր եղբոր տանը, որը նրան առավոտից իրիկուն հալածում է։ Նա աշխատանքի է գնում տրոլեյբուսով, վերադառնում է ոտքով, որովհետև ստանում է ընդամենը 60,000 դրամ աշխատավարձ։ Գեբելսը լացում է։ Գերշքի մերսը չէ, ես Աթիկն եմ, Արկադի Կարակյոզյանը, ու ապշե ինչու եք մեզ բոլորիս կապ կպել։ Խնդրեմ, թանկագինս, Փաստորեն Արկադին նույնպես առողջ է, այնպես որ ձեր կարիքը այլևս չկա։ Փաստորեն, մեր այսօրվա ջանքերը ապարդյուն անցան։ Հա, ուսաղս Գեբելսի պատճառով։ Գեբելսը պապըդ համբալ։ Չա, պապիս էր։ Ինչպես ես, Ադիկ։ Լավ եմ, մամուլ։ Ինձ մոտ ամեն ինչ նորմալ է։ Ես քեզ սիրում եմ։ Deutschland, Deutschland, mein großes Land. Ich liebe Land, mein großes Land. Բայց չի մանանք, որ պապատ գժվելա։ Ինք հիմա քնացա, դե արդնացրու, որ հավատանք։ Deutschland, Deutschland, mein großes Land. Ich liebe Land, mein großes Deutschland. Հանգստացիր, Վարդան։ Հեսա Քեոպսը, իրա պտի տանեք ոչ թե ինձ։ Դու Քեոպսն եք։ Ինչ Քեոպս, ես Պաուլ Յոզեֆ Գեբելսն եմ։
դուք Գեբելսին եք տանում, ես Հիտլերին։